Ակսեն Նյուալեջի նյարդաբանական կենտրոնի բորդ սերտիֆայդ բժիշկներ դոկտոր Արտին Մինայանը եւ դոկտոր Վահե Ակոբյանը զբաղվում են գլխացավերի, միգրենի, ալզայմերի, դիմենշիայի, գլխուղեղի կաթվածի, նոպանների եւ այլ նյարդաբանական հիվանդությունների ախտորոշմամբ, կանխարգելմամբ եւ բուժման պրոցեդուրաներով։ Դոկտոր Արտին Մինայանը մասնագիտացած է երակային նյարդաբանության մեջ եւ բացի Axon Neurology կենտրոնից հաջող պրակտիկ գործունեություն է իրականացնում մի շարք հիվանդանոցներում։ Բժիշկը մասնագիտացած է այնպիսի խնդիրների մեջ, ինչպիսիք են կաթվածը, միգրենը, սկլերոզը, Parkinson-ի հիվանդություն, Parkinson-ի հիվանդությունը եւ այլ նյարդամկանային խանգարումներ։ Դոկտոր Վահե Ակոբյանը եւս մասնագիտացած է նյարդաբանական խնդիրների մեջ եւ համագործակցում է հեղինակավոր բուժհաստատությունների հետ։ Նա զբաղվում է գլխացավերի, թմրության, մեջկացավերի, հիշողության կորուստի, ալզայմերի, ինչպես նաեւ քնի խանգարումների հարցերով։ Դոկտոր ջան, անգամներ խոսել ենք տարբեր թեստերի մասին եւ այսօր ինչ թեստ է կատարվում մեր patient-ի հետ։ Այո։ Սրա անունը ultrasound է, ultrasound of the carotid, վիզի անոթներն են չեկանում։ Ընդհանրապես այս թեստը հիվանդների մեջ են կանոն, վրա են կանոն, որ stroke ունեն կամ գլխապտույտներ ունեն կամ նրանք որ անընդհատ ուշից գնում են, այս թեստը ինչ օգուտ է լինում։ Ինչքան ժամանակ է տևում թեստը։ Մոտավորապես 20 րոպե, եթե լավ technician լինի, 20 րոպե, կես ժամ ավել չի տևում։ Նշեցիք, որ այս թեստը արվում է հիվանդների վրա, որը ունեն խնդիրներ։ Նկարում եք ուղղակի երակները, այդպես չէ։ Այո, ընդհանրապես երակ եւ անոթները, նարնջագույնը ցույց է տալի անոթը, կապույտը ցույց է տալի երակները, որ արունը հետ է վերադառնում դեպի սիրտ։ Եվ իհարկե բուժումներ կան դրա համար հատուկ, չէ՞, ի՞նչ տեսակ բուժումներ եք անում կամ դեղամիջոցներ։ Այո, նախքան այդ կետի հասնի, որ 70 կամ 80% նեղանա, եթե ասենք 40% կամ 50% օրինակ, այդ ժամանակներ արդեն արյան ջրի կացնողներ են տալի կամ քոլեստրոլի դեղեր են տալի, ասպրինա, պլավիքսնա, լիպիդոր, կրեստոր, տարբեր դեղեր են տալի, որ պատճառ լինի այս պատի ներսի քոլեստրոլը չշատանա եւ ճանապարհը չփակվի հույսով։ Եթե բայց տեսանք չեն կարողանում արդեն դեղերով կոնտրոլանել, այն ժամանակ արդեն սերջերի պետք արդեն 80% եթե հասավ։ Ձեր փորձառությամբ, այսինքն գիտեմ, որ տեսնում եք շատ ստրոկով հիվանդներ, նամանավանդ մեր հայերի մեջ եւ գլենդելու։ Օրինակ տարբեր երկու մասի բաժանումը ավելի ճիշտ է։ Մե տեսակ մե բաներ կա, որ կյանքում չի լինի առաջը բռնել, մե բաներ կա, որ առաջը կլինի բռնել։ Նրանք որ չի լինի բռնել, ապա ջեներիկսն է, տարիքն է կամ դիգնայք մեջ ավելի շատ է, եւ նրանք այն պատճառները, որ կարող են դեմը բռնել, ծխել, խմել, արյանճնշում, քոլեստրոլ, շաքար դնես բաները։ Это որ եթե այս մեն մաս բաները, որ կլինի առաջ բռնել, եթե դրանք էլ մարդա լինում, որ մարզիկ ասենք, լրիվ կյանքը քոլեստրոլը լավ է եղել, շաքարի խնդրեմ չունի, արյանճնշում նորմալ է եղել, բայց ամենադեպքում դրանց կոնտրոլանալուց հետո էլի ստրոկ հաստանում, դժբախտաբար այդ արդեն ջեներիկս է լինում կամ տարիքից է լինում։ Պետք է ասեմ, որ հիվաններ, որ դուք տեսնում եք այստեղ, շատ գլխացավով տարապող հիվանդներ։ Եվ ինչպես եք բուժում կամ ինչպես եք հասկանում, ինչ տեսակ գլխացավ ունի տվյալ հիվանդը։ Այո։ Ուրեմն ունենք 3 հատ, ինչպես ասած, հայտնի գլխացավեր։ Մի հատ անունը migraine-ն է։ Երկրորդը tension headache-ա, երրորդը cluster headache-ա, okay։ Ընդհանրապես իմ գաղափարը այն է, որ կամ ամենակոմն տեսակ գլխացավերը առաջինն է, որ tension-ն ու migraine-ն ամենաշատն են, հետո cluster-ն է, okay։ Հիմա տարբերելու սրանց մեջ ամեն գլխացավը իր հատուկ սիմպտոմներն ունի ասած։ Migraine-ի գլխացավը ընդհանրապես մեկ կողմանի է, ասես pulsating-ը,
հետո ընդհանրապես սիրտ խառնոցա տալի, լույսը նեղացումա սենսիտիվ են լույսին եւ հոտի ձայնի տրանսսենսիտիվիտյուն են մայգրեն հիվանդները։ Tension headache and headache նա որ արդեն ընդհանրապես մարդիկ ասում են ստրեսից է աղել գլխացավը։ Այդ մեր տեսակ headache գլխացավը որ լրիվ գլուխն ընդհանրապես մեկ ոմանի չի, մոտավորապես ամեն օրը բծրացավ ավելի քիչ է, բայց շարունակ ամեն օր պատում։ Քնելուց է, քիչ քնելուց է լինում, ամառ ամիսները շոկերի ժամանակ dehydration եւ մարմնի ջուրի քչանում է, այդ ժամանակներ ավելի շատ պատահում կամ հենց ստրեսից տարբեր տեսակ ստրեսներով tension headache-ն ստանում։ Բայց ուզում եմ ձեզ ցանոթացնեմ migraine-ի ինչպես ասած բուժ տարբեր տեսակներ, որ կարող են բուժենք migraine գլխացավին, առաջինն է որ դեղերը որ կարող եք բերանով խմել, որ ընդհանրապես չենք սիրում որպես բժիշկ դեղ տալ, որովհետև այս դեղը լիմֆ սիստեմի մեջ է սիրկուլեյթանում, ընդհանրապես լիարդինը ազդում, քիդնիներին ազդում, ընդհանրապես չենք սիրում, բայց այս դեղը պիտի ամեն օր խմբի։ Երկրորդ տեսակը, որ կարող ենք բուժենք, կարող ենք սրսկել, բայց ամսական սրսկել է։ Երրորդ տեսակը բոթոքսն է, որ ընդհանրապես շատ հիվանդներ լսացել են արդեն սրա մասին։ Բոթոքսը իմ կարծիքով շատ, ես նախընտրում եմ ամեն հիվանդի հենց բոթոքս սրսկեմ, քանզ թե իրանց դեղեր տամ, որ օրեկան խմեն, որովհետև բոթոքսը այն տեղը, որ սրսկում ես, եթե նկարը ցույց տան ձեզ, այն տեղը, որ սրսկվում է, այն տեղն է մնում, ընդհանրապես չի անցնում արյան մեջ, արյունը չի տանում ուրիշ տեղեր մարմնի, դրա համար ավելի սեյֆ են գզվում դրան։ Մենակ վատությունը բոթոքսին է, որ ուշ է սկսում իրա օգուտը, ուշա տեսնում հիվանդը, ընդհանրապես առաջի անգամ քիչ է օգնում, երկրորդ անգամ որ սրսկում ենք, որ լինում է 3 ամիս հետո ավելի շատանում օգուտը, ավելի տեսնում են, այո, նրանից հետո արդեն 6 ամսով վրա, որ շատ հիվանդներ ասում են Երանի էր, սա օրինակ 10 տարի առաջ սկսեմ ես։ Axon Neurology Նյարդաբանական կենտրոն, այստեղ կարող եք դիմել գլխացավերի, կաթվածի, գիտակցության կորուստի, դիմենշիայի, ալզայմերի, Parkinson հիվանդության, սկլերոզի եւ ողնաշարային խնդիրներով։ Board Certified Նյարդաբաններ Dr. Վահե Հակոբյանին եւ Dr. Արտին Մինայանին կարող եք դիմել նաեւ գլխուղեղի մասնագիտական քննություններ եւ միգրենի դեմ հատուկ ներարկումներ կատարելու համար։ Ժամադրության համար զանգահարել 818-265-2245։ Axon Neurology Նյարդաբանական կենտրոնում իրականացնում են բացառիկ նյարդամկանային քննություններ, որոնց միջոցով ստուգում են արյան շրջանառությունը օրգանիզմում եւ մասնավորապես անոթներում, արյան մատակարարման աստիճանը գլխուղեղի երակներում, ինչպես նաեւ արյան ճնշումը գլխում։ Նորագույն բժշկական տեխնոլոգիաների շնորհիվ այստեղ հնարավոր է դառնում առավել վաղ հայտնաբերել եւ կանխորոշել գլխուղեղային խնդիրները։ Դոկտոր ջան, այստեղ արվում են զանազան թեստեր։ Աս EEG-ն է, EEG-ն անգլերենով electroencephalogram։ EEG թեստը օգտագործում ենք, որ մարդկանց էլեկտրականությունը չափենք ուղեղի մեջ։ Օգտակար է, եթե մեկը seizure ունի, epilepsy-ի նման, եթե պատահում է մեկը հիշողության խնդիրներ ունի, կամ եթե մեպա հասկացողությունը մեկի խախտվում է, միտքը տեղին չի լինում, այս քնությունը օգնում է հասկանանք, որ ուղեղի էլեկտրականությունը ամեն ինչը ճիշտ է։ So, ուրեմն, եթե մեկը տեսնում ենք, որ seizure ունի կամ հիշողության խնդիր ունի, դրան համապատասխանող դեղեր ունենք։ Հաճախակի հանդիպող հիվանդությունները որոնք են։ Կան շատ հիվանդություններ, որ տարիքը որ մեծանում է, ավելի շատ ենք սկսում տեսնենք այդ տեսակի հիվանդությունները, եւ դրանից մի հատ հիշողության հիվանդություններն են։ Ուրիշները կան, որ մարդկանց հասկացողությունն է սկսում խախտվի։ Եվ այդ պարագաներին արդեն այս թեստերը օգուտ է լինում մեզի, որ հասկանանք, որ ինչ ձևով է պատահել հիշողության խախտումները, ինչ ձևով է պատահել մեկի հասկացողության խախտումը, կարող է պատահի ուղղի էլեկտրականությունը ճիշտ չի գործում եւ ուզում ենք դա հասկանանք։ Իսկ ինչպես է կօգնում դեղերով կամ բուժումներ եք նշանակում։ Անշուշտ, եթե տեսնենք մեկը seizure ունի, epilepsy ունի, դրա համապատասխան դեղեր ունենք, բայց շատ անգամներ այս թեստը միայն անում ենք, որ վստահ լինեմ, որ խնդիր չկա։ Շատ է լինում այս թեստը անում ենք ու նորմալ է պատասխանը, որ արդեն մեկ զինիկ շանգստացնում է։
Doctor Jan, kich arach hivande unetsav khnutyun, iharke ultrasound. Hima inch e katarvum hivandi het yev inch tesak khnutyun ek anum? Ayo. Sa nra sharnakutyun a tarber tesak asam ultrasound-ner en karoganenk, vor glukhi yev ugheghi yev vizi anotnere yev yeragnere karoganenk tesnak. Myuse vizner nam, esme hat ugheghi arten yeragneren u anotneren inch e kanum. Eli նորից ասեմ, ես եւ մյուս ultrasound այն հիվանդների մեջ ենք անում, որ ասած ուշած կատված կեն ունեցել կամ գլխապտույտներ ունեն կամ ուշիս գնում են, ես եւ ես երկուսի հետ կապ ունեն, ընդհանրապես երկուսի իրար հետ եմ անում, եթե մեկն ես անում, մյուսը չես անում, ընդհանուր information չի տալի քեզի, եւ շատ շատ օգուտ է եղել շատ հիվանդներին մերը։ Իհարկե բոլոր քնություններից հետո որոշում եք հիվանդի վիճակը եւ արդեն սկսում բուժումները։ Այո։ Էլինորեն, եթե ասենք մեկ երակ շատ նեղ լինի կամ փակ լինի ասոժուս հարած, այն ժամանակ արդեն հիվանդի հետ խոսում ենք, կարող ենք դեղերով բուժել, եթե դեղերով չի լինում, արդեն պետք է արդեն surgery լինի։ Ինչքան ժամանակ է տևում այս քնությունը։ Ես մի հատ մի փոքր ավել են այս դեպքում, որտեղ էս 3 մաս ունի, սրանով արդեն այս մոտավորապես կարող եմ ասեմ 40 րոպե ատևում։ Սրանով կարող ենք ուրիշ հիշում եք ասամ ստրոքի համար, եթե այն հիվանդները, որ կատված կեն ունեցել այս ասոժուսը, եթե պատճառը սիրտից աղել, արյան գնդիկներ սիրտից աղել, գնացել ուղեղի մեջ, այս թեստով կարողանում ենք սիրտի մոտավորապես սիրտն էլ կարողանում ենք չեք անենք, եթե ասոժուսը, եթե պատերի մեջ ծակ կամ բաց տեղեր լինի, դրանից embolus ենք ասում, չգիտեմ հայերեն ինչ ասում, բայց embolus-ը կարող է անցնի գա ուղեղի մեջ, դրան կարողանում է դիտեկտել անի։ Եվ հիվանդը ոչ մի բան չի զգում, ուղղակի հանգիստ նստած է, հա, ինչպես է։ Այո, չէ, ոչ MRI-ը, ոչ CAT scan-ը ճառագայթ չի, ոչ մի, ինչպես ասես, output չունի, որ հիվանդին շոկ, ոչ շոկ է տալի, ոչ ցավացնում է, մենակ information-ը փիքապանում։ Մենք ծրագրերի ընթացքում խոսել ենք տարբեր քնությունների մասին։ Եվ գիտեմ, որ միշտ նշել եք, նաև գրասենյակում անցկացնում եք հատուկ քնություն memory, հա՞, ինչպես ասում են, հիշողության վերաբերյալ։ Ուրեմն քնության անունը ինքը brain check քնությունն է, բայց հիշողության համար ենք օգտագործում, այսինքն մարդիկ արդեն որ մի քիչ հիշողության խնդիրներ են ունենում, կամ կարող է ուզում են ավելի ուժեղացնեն իրանց հիշողությունը, այս քնություններն ենք սկսում անել։ Ձևեր կան անշուշտ, միշտ հեշ չեն լինելու այս ձևերը, այնքան բարձի վրա ասեմ, ես մի հատ դեղը խմի ու ամեն ինչ կճշտվի, բայց ձևեր կան։ Իսկ եթե ասենք հիվանդը մի քիչ ունի հիշողության խնդիր, ինչ եք առաջարկում, հատուկ դեղեր, հատուկ բուժումներ։ So հիշողությունը շատ complicated մատ խնդիր է, որտեղ հիշողությունը ուղեղի մի հատ տեղում չի մնացել։ Հիշողությունը լրիվ ուղեղի մեջ կա եւ պարզ ասեմ, հիշողությունը ամենից major effect անելու։ Այսինքն ինձ էլ է major հիշողությունը խախտելու, բայց ինչ պատրաստություններ ենք նայում, որ չպատահի կամ ավելի քիչ effect ունենա մեր համար, այդ է կարևորը։ Օրինակ շատ կարևոր է մարմինը առողջ պահենք, շատ կարևոր է լսողությունը մեկի տեղին մնա, տեսնելը տեղին ելնի։ Տրանից հետո գալիս է ինչ ուտելիք ենք ուտում, օրը ինչքան ջուր ենք խմում, ինչքան քիչ ենք ծխում, այս ամեն ինչը հավաքվում է մեկ-մեկ ու միասին մեր հիշողության էֆեկտը անելու, հետո այդ ընթացքին էլ մենք կարողանում ենք մեր քնությունները անենք, որ տեսնենք ձեր հիշողությունը որտեղ է։ Ուրեմն բարձ պատասխան չի այս այդ խոսքը։ Դեղեր կան, շատ բաներ կան, որ կարող ենք անենք, որ ձեզի օգնենք, բայց վերջ-վերջո դուք եք ձեր ընտանիքն, այդ ամեն ինչով պետք է միասին գործենք, որ հիշողությունը լավացնենք։ Axon Neurology-ն հիարթաբանական կենտրոն։ Այստեղ կարող եք դիմել գլխացավերի, կաթվածի, գիտակցության կորուստի, դիմենշիայի, Ալզայմերի, Պարկինսոն հիվանդության, սկլերոզի եւ ողնաշարային խնդիրներով։ Board Certified հիարթաբաններ Dr. Վահե Հակոբյանին եւ Dr. Արտին Մինայանին կարող եք դիմել նաեւ գլխուղեղի մասնագիտական քննություններ եւ միգրենի դեմ հատուկ ներարկումներ կատարելու համար։ Ժամադրության համար զանգահարելու 1-8 265 2245։ Այսօր խոսեցինք ստրոկի մասին, բայց ինչքան գիտեմ, կա տարբեր տեսակի ստրոկներ, դոկտոր ջան, միգուցե ավելի տեղեկություն տաք մեզ, որպեսզի հասկանանք, որոնք են այդ տեսակները։
Ուրեմն երկու հատ ընդհանուր տեսակ stroke-ներ կա, մեկը առնահոսությունն է, եթե մեկ առնահոսություն ունենա, իսկ մյուսը, եթե ասենք մեկ անոթ ուղեղի մեջ կամ վիզի մեջ մեկ անգամից փակվի, այդ երկու տեսակներն են։ Եթե փակվի հո արունը չի կարողանում հասնի այդ ուղեղի այդ մասը, եւ կապ ունի ինչ մասը լինի ուղեղինը, եւ հիվանդը կապ ունի ինչ մասը լինի եւ հիվանդը ինչ սիմպտոմ ունենա դրա պատճառով։ Մյուս ձև առնահոսությունը, որ մեկ անգամից երակ ասենք կամ անոթը բացվում է մեկ անգամից արունը ուղեղի այդ մասը արունը լցվում ու այդ մասի գործը ստապա տալի։ Այո, երկուսն էլ վտանգավոր է, ընդհանրապես առաջի քանի ժամը այն մյուսը, որ առնահոսություն անում կամ արուն բացվում է մեկ անգամից, շատ, ինչպես ասած, վախենալի ընտանիքի համար մեկ անգամից հիվանդը բոլորովին չի կարողանում խոսել եւ բոլորովին չես կարողանում արթնացնես այդ տեսակ հիվանդներին։ Իսկ մյուս տեսակը, որ երակ կամ անոթը փակվում է քլարի պատճառով, մարմինի մեկ կոմնա գործից ընկնում, հիվանդը արդեն արթուն է, կարողանում է տեսնի ձեզ, կարողանում է խոսա, կարողանում է իրան արտահայտի, բայց չի կարողանում օրինակ ձեռքը շարժի կամ չի կարող խոսա կամ չի կարող տեսնի մեկը ասա։ Նորեն կգրգնեմ, ամենաճիշտ գործն այն է, որ կանչել 911, ինչու, որովհետև եթե հիվանդը ինքն իր մեքենայով հասնում emergency, սպասացնում են դուսում կես ժամ 40 րոպե, եւ ասել եմ նախկինում, որ այս stroke-ը շատ ժամի կապ ունի, առաջի 3 ժամը կամ 4 ժամ ու կեսնա, որ մենք կարողանում ենք օգնել հիվանդին արյան ջրի կացնողներ տանք, որ մենակ հիվանդանոցում են կարող սրսկել, բայց եթե շտապ օգնության զանգել, նայմաման զանգել, շտապ օգնությունը արագ հասցնում է հիվանդին, եւ այդ արդեն նախ քան հիվանդ են հասնի emergency department, արդեն լրիվ emergency բժիշկնա լուր ունենում, որ հիվանդը հասնելու է, ես եմ լուր ունենում, radiologist-ն է լուր ունենում, ամենից կապված մեկ անգամից ուղակի հիվանդը գնում է CAT scan-ը, ունենում ուղեղը նկարվում է եւ ամեն արագ ամեն ինչ կարող է պատահել։ Եթե մեկը ունեցել է stroke, ասենք տարիներ առաջ, արդյոք նորից պետք ունի հետազոտվի կամ կարող են դիմել ձեզ, կամ կա որևէ բուժումներ stroke-ից հետո, նույնիսկ եթե իրեն լավ է զգում։ Այո, ուրեմն եթե մեկը stroke ունենում, առաջի ընդհանրապես առաջի 90 օրն ասում ենք, ավելի շուտ առաջի մի ամիսը, բայց 90 օրը իր ռիսկը նորից stroke ունենալը շատ ավելի բարձր է նրանցից, որ չեն ունեցել stroke նախկինում։ Եթե տարիներ առաջ է պատահել, ավելի ճիշտ է մեկ բժիշկի գնան, ավելի շուտ նյուրոլոգիստներն ենք, որ stroke-ին բուժում։ Պաճառն էլ դա, որ ուզում ենք գտնենք, որ պաճառն ինչ աղել, նոր բացատրամ ձեզի տարբեր տեսակի stroke-ներ կան, եւ եթե պաճառը տարիների առաջվա stroke-ինը չի հայտնվել, շատ վտանգավոր է, որովհետեւ նորից կարող է կրկնվի։ Եթե որ շատ լավ է նյուրոլոգիստի տեսնել, որ հասկանա պաճառն ինչ աղել։ Վերջերս շատ հանդիպում ենք seizure-ով տարապող հիվանդներին։ Արդյոք դուք ինչ կասեք, ինչ տեսակ հիվանդություն է դա։ The seizure-ը ուրիշ բառով մարդիկ օգտագործում են epilepsy կամ epilepsia, այն հիվանդությունն է, որ շատ ամենահայտնի ձևը երևի որ բացատրեմ, որ ամբողջ մարմինը շարժվում է, մարդ հուշաթափվում է, մեկ-մեկ էլ բերանից ջուրը դուրս գալի բան ու սարսափելի դողում են։ Արդեն այս պահին հուշից գնացած են, չեն հասկանում ինչ է կատարվում։ Այս հիվանդությունը ուղեղի էլեկտրականության հիվանդություն է։ Այսինքն, եթե կարողանամ համեմատեմ ուղեղը օվկիանոսին, մեվարկյան, կներեք մի քիչ արտիստիկ եմ ելնելու։ Ուղեղի եթե օվկիանոսին համեմատեմ, ուղեղի էլեկտրականությունը ճիշտ ալիքների նման սիրուն շարունակում են միշտ, երբեք չեն կանգնում։ Հետո միանգամից պատկերացրու ես ալիք մատ քարի խփի ու վեր թռնի ես էլեկտրականությունը։ Մե պա էդի պատահի խնդիր չի, բայց պատահում է մարդկանց մեջ, որ երևի ուղեղի հիվանդություն ունեն, որ ես էլեկտրականությունը խփում ա ու խփում ա ու տարածվում ա ամբողջ ուղեղի մեջ ու միանգամից մեկը հուշաթափվում ա։ Այսի էպիլեպսիան, այսի սիժերն է։ Սիժերների համար շատ լավ բուժումներ ունենք, շատ լավ տրիտմենտներ ունենք, բայց այս բուժումները մեծամասամբ դեղերով են,
եւ պետք է մեկին ճիշտ դիագնոզ անենք առաջ, ուրեմն այդ EEG թեստով պետք է դիագնոզ անենք, MRI-ը պետք, CAT scan-ը պետք է հիվանդների համար, որ հետո կարողանանք ճիշտ դեղերը սկսացնենք։ Ուրեմն բուժումը կա այդ հիվանդության եւ անպայման պետք է բժշկի հսկողության տակ լինեն։ Անշուշտ, այսինքն էսի Են հիվանդությունների շի վրա ասես մենք թեթև գլխացավը հատունում դթայլենոլ բան կխմեմ, չէ՞, էսի լուրջ հիվանդությունն է, որ պետք է բժշկի հսկողության տակելն ես։ Իսկ որ տարիքից է սկսում սիժեր, որ տարիքի մոտ է շատ նկատվում։ Երկու հատ տարիք կա, որ սիժները շատ ենք տեսնում, ամենաշատը երեխերքի մեջ ենք տեսնում, բայց սրանք են, որ արդեն ծնած ժամանակվանից սիժներ ունեն, հետո դրանք կամաց-կամաց սկսում են պակսեն, Ել արդեն 20-ների, 30-40-ների մեջ չենք տեսնում այդքան, մինչև որ նորից հասնի օրինակ 60-70 տարեկանի, որ մարդիկ երևի սկսում են ուղեղի հիվանդություններ բռնեն ու սիժները շատանում են նորից։ Դոկտոր ջան, ես մեկ անգամ խնդրում եմ ներկայացրեք Axon Neurology կենտրոնի մասին։ Axon Neurology-ն մեր neurology կենտրոնն է, ես եմ եւ դոկտոր Արթին Մինայանը։ Եվ երկուսս միասին հիվանդներ ենք տեսնում, որ ուղեղի եւ ներվային համակարգի հիվանդություններ ունեն։ Այս հիվանդությունները կարող է լինի գլխացավ, գլխապտույտ, seizure, epilepsy, նաեւ կատվածներ, stroke, հիշողության խնդիրներ, այս բոլորը մեր հիվանդություններն են։ Մենք մեր neurology կենտրոնը նախանցյալ տարի ենք բացել 2017 թվականին։ Այստեղ Chevy Chase-ի վրա ենք Glendale Adventist-ի կողքը։ Ասենք հիվանդանոցի կողք կլինենք, որ հիվանդներին կարողանանք հանգիստ տեսնենք։ Axon Neurology նյարդաբանական կենտրոնում յուրաքանչյուր այցելուի նկատմամբ անհատական մոտեցման շրջանակներում մշակվում եւ իրագործվում է բուժման եւ նյարդաբանական հիվանդությունների կանխարգելման անհատական մեխանիզմ։ Ինչի շնորհիվ կենտրոնը բացառիկ է համարվում համայնքում։ Glendale-ի 1451 East Chevy Chase Drive հասցեում գտնվող Axon Neurology կենտրոնում ընդունվում են Medicare եւ այլ ապահովագրություններ։ Ժամադրությունների համար զանգահարել 818-265-2245 հեռախոսահամարով։ Ես Արտին Մինայան neurologist, եւ ես էլ Վահե Հակոբյան neurologist, եւ եթե դուք ունեք որևէ այս խնդիրներից, որ այսօր խոսացել ենք ձեր հետ, խնդրում եմ դիմեք ձեր բժիշկին։